Qu'est-ce qui vous a poussé de signer une telle déclaration et quelle perspective donne la signature de ce document? Le peuple, les gens. Ժողովուրդը մարդիկ, On ne peut pas venir en Arménie et ignorer ce qui se passe à Artsakh. չեն կարող Հայաստան այցելել եւ չհետաքրքրվել այն ամենով, ինչ տեղի է ունենում Արցախում։ On est porteur de valeurs Մենք արժեքներ ենք կրում, qui sont la protection des peuples, որոնք նաեւ վերաբերում են ժողովուրդների պաշտպանությանը, la liberté, ազատությանը, le droit à l'autodétermination. ժողովուրդների ինքնորոշման իրավունքին, Et ce sont ces valeurs que je souhaitais pouvoir écrire dans une déclaration commune եւ այդ avec Artsakh. արժեքներն են, որ ես ցանկացա նաեւ գրավոր ստորագրել հայտարարության տեքստում մեր Արցախի հետ ունեցած հարաբերությունների շրջանակներում, Qui est une déclaration d'amitié entre nos deux territoires, entre nos deux communautés, որը բարեկամության մասին հայտարարագիր է, հռչակագիր է մեր երկու ամբողջությունների, մեր երկու տարածքների միջև, le rappel des valeurs auxquelles nous sommes attachés, որտեղ հիշեցնում ենք նաև այն արժեքները, որոնց մենք մնում ենք կապված, հավատարիմ, mais aussi une volonté très claire de demander que les autorités de Artsakh soient réadmis dans les négociations, բայց նաև շատ པարզ եւ հաստատակամ կամք հայտարարության մեջ հայտարարության դիմել, որպեսզի Արցախի իշխանությունները ներգրավեն բանակցությունների գործընթացում, et la volonté d'encourager dans ma région toutes les initiatives locales իմ շրջանում ուրեմն բոլոր տեղական մակարդակով, տեղական իշխանությունների մակարդակով նախաձեռնությունները խրախուսել, qui permettront à des associations ou à des communes, à des villes chez moi, որոնք թույլ կտան միություններին, բայց նաև քաղաքներին, համայնքներին իմ տարածաշրջանում de travailler aux côtés de Artsakh. աշխատել Արցախի հետ միասին։ Մեջուրը նշեց, որ արաքցային գործընթացից խոսեց, Ֆրանսիան համանախագահող երկիր է եւ ինչպես է գնահատում Մինսկի խմբի գործունեությունը վերջին շրջանում Ղարաբաղյան կարգավորման հարցում։ Vous avez évoqué la question des négociations. La France fait partie du groupe de Minsk de l'OSCE en tant que coprésidente. Comment évaluez-vous l'action diplomatique de la France dans le règlement, dans le processus de règlement du conflit du Karabakh? Je l'ai dit, mon souhait est que, évidemment, on puisse avoir un processus de sortie qui permette d'assurer une paix durable. Ես ասացի, իմ ցանկությունն է, որպեսզի մենք կարողանանք հասնել մի լուծման, որը հնարավորություն կտա երկարատև, հարատև, ուրեմն խաղաղության հաստատման տարածաշրջանում։ Je ne peux pas rester aveugle quand on se dit qu'il y a un peuple, des gens qui sont sous la menace du jour au lendemain de la bascule dans la guerre ou dans l'affrontement. Միևնույն ժամանակ չենք կարող կուրորեն հետևել, երբ որ գիտենք, որ կա ժողովուրդ, կան մարդիկ, ովքեր հարատև սպառնալիքի տակ են եւ ամեն օր կարող է պատերազմը վերսկսել եւ տարածաշրջանը վերստին պատերազմի թատրաբեմ դառնա։ Et cela vaut évidemment pour Artsakh comme pour l'Arménie. Ասածս վերաբերում է ինչպես Արցախին, այնպես էլ Հայաստանին։ C'est pour ça que je ne voulais pas venir en Arménie sans qu'il y ait une position de ma part qui soit claire sur le sujet d'Artsakh. Et c'est pour ça que quand hier nous avons rendu hommage au mémorial du génocide, j'ai souhaité qu'il y ait également une gerbe qui soit déposée devant les stèles qui commémorent les pogroms qui ont marqué les premiers événements à Artsakh. Եվ ինձ համար անհնար էր Հայաստան այցելել եւ բաժանել դրանից այս այցից Արցախը եւ այդ պատճառով է, որ ես ցանկացա այս հանդիպումը ունենալ, բայց նաև այդ պատճառով էր, որ երկու օր առաջ, երբ որ ցեղասպանության հուշահամալիրում հարգանքի տուրք էինք մատուցում ցեղասպանության զոհերի հիշատակին, ես ցանկացա նաև հարգանքի տուրք մատուցել Ադրբեջանում հակահայ պոգրոմների զոհերին, անմեղ զոհերի հիշատակին։ Et mes deux souhaits sont d'une part que les autorités de Artsakh soient réadmis dans les négociations.
Ես երկու ցանկություն ունեմ, որոնցից առաջինը այն է, որ Արցախի իշխանությունները վերստին ներգրավեն բանակցությունների ընթացքում, բանակցություններին, parce que c'est la condition d'une paix durable. որովհետև դրանով է պայմանավորված նաև հարատև խաղաղության հաստատումը, Et deuxièmement, il me semble important que des associations ou des ONG puissent travailler et faire leur engagement humanitaire à Artsakh. եւ երկրորդը ինձ համար խիստ կարեւոր է, որ միությունները, ոչ կառավարական կազմակերպությունները կարողանան աշխատել Արցախում եւ մարդասիրական ծրագրեր իրականացնել։